ważutyun 89 mrc'yitum arachin yerprord yerord t'egere gravetsin hayk'a aran yevanin hayk'a arachin t'egum cher aran yerprord t'egum er vort'egernayn gravel haykn u anin yete hayk'a arachin t'egum cher nshanakumena yerord t'egum er vorov het'ev men gitenk vor aran art'en yerprord u mer het'evabar anin gravel er arachin aran yerprord isk hayk'a yerord t'ega ważutyun 90 վերականգնի հավասարությունը տեղափոխելով միայն 1 հաշվեձողիկ 10-ի ցանած 2-ը հավասար է 10-ի տասի, 10-ի ցանած 2-ի 2 թվանշանի 1 հաշվեձողիկը կտեղափոխենք պատասխանի 10-ից առաջ կստանանք 10-ի ցանած 1-ը հավասար է 9-ին բ կետը 3-ի 1 հաշվեձողիկը կտանենք 10-ից առաջ եւ կլինի 9-ի ցանած 2 հավասար է 7։ Վարժություն 91։ Ըստ նկարում ներված տվյալների հաշվիր, որքան պետք է վճարել 2 հատ եւ 3 բաղպաղակ գնելու համար։ Նախ կկատարենք բազմապատկման գործողությունները։ Առաջին հարցով կբազմապատկենք 120-ը 2-ով, որով պես իմանանք, թե որքան գումար է անհրաժեշտ 2 հատ գնելու համար։ 120-ը անգամ 2 = 240։ -ի. Ապա կբազմապատկենք 50-ը 3-ով, որովհետև իմանանք, թե որքան գումար է պետք 3 բաղպաղակ գնելու համար։ 50-ը անգամ 3 = 150։ Երորդ հարցով պետք է գումարենք մեր ստացած պատասխանները, որովհետև իմանանք, թե որքան գումար պետք է վճարել 2 հատ եւ 3 բաղպաղակ գնելու համար։ Այսպեսով երրորդ հարցը կլինի 245 + 150։ Պատասխանն էլ հենց կլինի մեր խնդրի պատասխանը։ Բ տարբերակը։ Որքան պետք է վճարել 3 հատ եւ 2 բախպագակ գնելու համար։ Այս դեպքում նույնպես խնդիր ունի նույն լուծումը։ 120-ը կբազմապատկենք 3-ով, կստանանք 360, այսինքն 3 հատի համար պետք է վճարել 360 դրամ։ 50-ը կբազմապատկենք 2-ով Եվ կստանանք 100, այսինքն երկու պաղպաղակ գնելու համար պետք է վճարել 100 դրամ։ Ընդհանուր երկու պաղպաղակ, երեք հաց գնելու համար պետք է վճարենք 365 / 100 460 դրամ։ Վարժություն 92։ Կազմիր արտահայտություն եւ գտիր։ 167 եւ 245 թվերի գումարի կրկնապատիկը նախ պետք է գտնենք թվերի գումարը հետեւաբար կգրենք 167-ին գումարած 245 կվերցնենք սա փակագծերի մեջ փակագծերից դուրս կգրենք անգամ 2 ինքնուրույն կհաշվեք 33 եւ 22 թվերի տարբերության քառապատիկը Դարձյալ փակագծերի մեջ կգրենք 33-ի ցանած 22 փակագծերից դուրս անգամ 4 506 եւ 442 թվերի տարբերությունից 8 անգամ փոքր թիվը փակագծերի մեջ կգրենք 506-ից ցանած 442 փակագիծը փակում ենք բաժանած 8-ին 48 եւ 8 թվերի քանորդի հնգապատիկը Եթե քանորդին նշանակում է, պետք է կատարենք բաժանման գործողությունը 48-ը բաժանած 8-ի փակագծերը փակում ենք բազմապատկած 5-ով Թեպետ փակագծի կարիք չենք ելունենալու 48-ը բաժանած 8 անգամ 5 արդյունքն 93 հաշվիր թե որքան դրամ կա յուրաքանչյուր խմբում օրինակ եթե ունենք 1000 դրամանոց թղտադրամ 1500 եւ 120 դրամանոց մետաղադրամներ ասում ենք որ ունենք 1520 դրամ հիմա եկեք հաշվենք ունենք առաջին նկարում 1500 2000 դրամանոց թղտադրամներ 5000-ին գումարած 1000 գումարած 1000 ապա դրան կգումարենք 500-ը եւ 20-ը։ Ստացված պատասխանը կլինի խնդրի պատասխանը։ Երկրորդ նկարը կկատարեք նույն տեղանակով։ 5000-ին գումարած 5000, գումարած 1000, գումարած 500, գումարած 20-ը անգամ 2։ Ваժություն 94։ Զվարճալի շղթա։ Պարզի՛ր, թե որ թվերով պետք է փոխարինել A, B, C, D տառերը։ Саმოտավորապես նման է վանդակով կատարվող գործողություններին։ Ան բաժանած 6-ի հավասար է բ-ին։ բ * բ = 16։ Մենք գիտենք, որ 16-ը 4 * 4-ի պատասխանն է։ Հետևաբար բ * բ = է, 4 * 4 = 16։ -ի. Մենք արդեն իմանցանք, որ բ-ն հավասար է 4-ի։ Հետևաբար ան բաժանած 6-ի հավասար է բ-ը։ Կգրենք a / 6 = 4։ Որպեսի գտնենք, թե ինչի է հավասար a, 4-ը կբազմապատկենք 6-ով։ 4 * 6 24. = 24։ Ա-ի փոխարեն կգրենք 24։ Հաջորդ կետում 3 * c = a-ի։ Մենք արդեն գիտենք, a-ն 24-ն է։ c-ն գտնելու համար 24-ը կբաժանենք 3-ի։ Կստանանք 8։ <N> նշանակում է c-ն հավասար է 8-ի, եւ վերջին կետում d-ն բաժանած c-ի հավասար է 7։ Մենք գիտենք c-ն հավասար է 8-ի։ Հետևաբար d-ն գտնելու համար 8-ը կբազմապատկենք 7-ով։ Կստանանք d-ն հավասար է 8 * 7, 7։ Իսկ դա էլ իր հերթին հավասար է 57-ի։ Իսկ դա երրորդին հավասար է 56-ի։ Եկեք նույն ձևով կատարենք նաև b գետը։ b բաժանած 2-ի հավասար է d։ Մենք ունենք երկու անհայտ, հետեւաբար նայում ենք հաջորդ հավասարումներին։ d = d բաժանած 12-ի հավասար է c։ Այստեղ եւս ունենք երկու անհայտ։ b բաժանած 8-ի հավասար է a, դա ցալ երկու անհայտ է։ Եվ չորրորդ կետում ունենք a անգամ a = 36։ Քանի որ երկու թիվն էլ նույնն են, նշանակում է երկու անգամ նույն թիվը բազմապատկել ենք եւ ստացել ենք 36։ Մենք գիտենք, որ 36-ը 6-ի բազմապատիկն է, հետեւաբար 6 անգամ 6 = 36։ Իմացանք, որ a = 6։ Անտեղադրում ենք հաջորդ հավասարության մեջ b-ն բաժանած 8-ի հավասար է 6։ Նշանակում է, b-ն գտնելու համար պետք է 6-ը բազմապատկենք 8-ով։ 6 * 8 = 48։ Նշանակում է, b-ն մեզ մոտ 48-ն է։ 48-ը բաժանած 2-ի հավասար է 24։ d-ն հավասար է 24-ի։ d-ն էլ իր հերթին հավասար է և վերջին հավասարության մեջ 24-ը բաժանած 12-ը հավասար է 2։ ցն հավասար է 2-ի։ Բաժություն 95 օգտվելով աղյուսակից վերականգնիร์ հավասարությունը։ 5 անգամ վանդակ հավասար է 25։ Գրում ենք, վանդակը հավասար է 25-ը բաժանած 5-ին։ Եվ ներքևի տողում վանդակը հավասար է 5։ Նույն ձևով երկրորդը։ ヴァンダก անգամ 6 = 36։ ヴァンダկը հավասար է 36-ը բաժանած 6-ի։ ヴァンダկը հավասար է 6։ 3 անգամ ヴァンダก հավասար է 9։ ヴァンダկը հավասար է 9-ը բաժանած 3-ի։ ヴァンダկը հավասար է 3։ ヴァンダկը բաժանած 9-ի հավասար է 9։ Վանդակը հավասար է։ Եթե նախորդ դեպքում մեզ մոտ անհայտ թիվը արտադրիչներից մեկն էր, ապա այս դեպքում անհայտ թիվը բաժանելին է։ Որը գտնելու համար պետք է բաժանարարը եւ քանորդը բազմապատկեն իրար։ Այսինքն, վանդակը հավասար է 9 * 9։ Վանդակը հավասար է կգտնենք պատասխանը։ Նույն ձևով -2-ը կկլուցենք։ Երորդ շարքում 14-ը բաժանած 8-ի հավասար է 2-ը։ 8-ը հավասար է։ Այս դեպքում առաջին տիվը պետք է բաժանենք պատասխանի։ 14-ը բաժանած 2-ի, 8-ը հավասար է կգրենք պատասխանը։ Եվ 4-րդ սյունակում 64-ը բաժանած 8-ի հավասար է 8-ը։ Սա արդեն Արձապես горծողությունը, որը կկատարեք ինքնուրույն։